Հաշվապահական հաշվառման գրասենյակ Ստեփանավանում հաշվապահական հաշվառում եւ հարակից ծառայություններ մատուցող կազմակերպությունը իր 27-րդ գրասենյակը բացեց Ստեփանավանի տարածաշրջանում։ Գրասենյակի բացման պատիվը դրվեց Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիչյանին եւ Ստեփանավանի հաշվապահական հաշվառման գրասենյակի հիմնադիր տնօրեն Վահագն Բարձումյանին։ Գրասենյակի հիմնադիր տնօրենը հյուրերին ներկայացրեց մատուցվող ծառայությունները, որոնք կթեթևացնեն ինչպես Ստեփանավան քաղաքում գործող անհատ ձեռներեցների և գործարանների փաստաթղթաշրջանառությունը, այնպես էլ հարակից համայնքներինը։ Այստեղ յուրաքանչյուր կազմակերպություն կարող է վստահել իր փաստաթղթային գործողությունները։ Գրասենյակի աշխատակիցները պարտավորվում են զբաղվել բոլոր հարցերով, ընդհուպ մինչև բանկային գործարքներ։ Գրասենյակի անհրաժեշտությունը կարևորեցին նաև գործարանների ու պետական կառույցների աշխատակիցները։ Վերջիններից խոսքով այն կօգնի տարբեր ոլորտների աշխատակիցներին ավելի հեշտացնել իրենց աշխատանքը։ Գրասենյակում բացի հաշվապահական գործարքները իրականացում են նաև կնիքների պատրաստում, ՀԴՄ հաշվիչների սպասարկում, կտրոնների տրամադրում։ Գրասենյակը կսպասարկի ինչպես Ստեփանավանի, այնպես էլ Տաշիրի տարածաշրջանների բնակիչներին։ Հաշվապահական հաշվառման ցանցի հերթական գրասենյակը Լոռու մարզում կբացվի դեկտեմբերի 1-ին Հալավերդիում։ Հաշեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան։